Մեր աշխատանքներին աջակցելու համար կարող եք փոխանցումներ կատարել բանկի այս հաշվի համարներին. Կամ Politik.am կայքի աշխատանքները համակարգող Խոսքի ազատ հարթակ լրատվական հասարակական կազմակերպության այս հաշվի համարին։ Շնորհակալ ենք ձեր աջակցության համար, ձեր աջակցությունը թույլ է տալու մեր աշխատանքներն ավելի լայն թափով առաջ տանել։Հրապարակ թերթը գրում է. Արցախում սպասում են, թե պետնախարար Ռուբեն Վարդանյանը կկարողանա ազատվել Հայկ Խանոմյանից, ում ղեկավարած նախարարության չարաշահումների փաստով քերգործ է քննվում, եւ գլխավոր դատախազն էլ ամիսներ առաջ միջնորդել էր պաշտոնից ազատել նախարին, սակայն դա տեղի չունեցավ, քանի որ նրան հովանավորում է Փաշինյանը։ Ռուբեն Վարդանյանը լայն լիազորություններ է ստացել Արցախի նախագահից եւ չի թաքցնում, որ իր թիմն է ձևավորելու։ Նա ապրելու երկիր կուսակցության ղեկավար Մեսրոպ Առաքելյանի խորհրդական է նշանակել։ Արցախում չեն բացառում, որ նա շուտով սոցապնախարար նշանակվի։ Քննարկում են ԿԳՄՍ նախարարի փոփոխության հարցը։ Տեկնացում փոխնախարար Լեռնիկ Հովանիսյանն է։ Փաստորաթերթը գրում է. Օրեր առաջ Երևանում էր գտնվում Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Փաստերթի տեղեկություններով Կլարի այցը Հայաստան բավական հագեցած է եղել։ Մեր դիվանագիտական աղբյուրների փոխանցումը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, այսպես կոչված Բրյուսելյան փաթեթի հարցերով Եվրամիության կողմից Կլարը ամբողջովին լիազորված է աշխատանքներ տանել բանակցող կողմերի հետ, եւ տարածաշրջանային այցը հենց այդ թեմային է վերաբերվում։ Մեր տեղեկություններով նա ՀՀ իշխանություններին փոխանցել է, որ չի բացառվում Բրյուսելյան փաթեթում որոշակի փոփոխություններ իրականացվեն, կոնկրետ չմասնավորեցնելով, թե ինչի մասին է խոսքը։ Ժողովրդ օրաթերթը գրում է. Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Դավիթ Դանելյանը պարզվում է քրեական ենթամշակույթ արողների հետ բավականին սերտ կապերի մեջ է։ Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով արվեստի ներկայացուցիչ պատգամավորը մշակույթին զուգահեռ նաև քրեական ենթամշակույթով է տարված, ու թե գործադիրում, թե օրենսդիրում ուղիղ կապ է ստեղծում ապահովում կապը քրեական աշխարհի ներկայացուցիչների և օրվա իշխանությունների միջև։ Ժողովրդին հայտնի է դարձել, որ օրերս Դանելյանի հոր մահվան տարելիցի արողությանը իթիվս մի շարք պաշտոնյաների ու տեղացի ուժայինների մասնակցելիս է եղել նաև նորատուսցի Ալիկ անունով հայտնի Ալիկ Բանդուրյանը։ Տեղեկության ու քրեական աշխարհի ներկայացուցիչների հետ ունեցած կապի մասին մեկնաբանություն ստանալու համար նաև պատգամավորի հետ է կապ հաստատել օրաթերթը։ Նա ըստ երևույթին չի հերքել ունեցած տեղեկությունը, ասելով. «Շատ մարդ է եղել հորս մեկ տարվա արողությանը, մնացածը չեմ մեկնաբանում»։ Ժողովրդ օրաթերթը գրում է. «Հաճախ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ասված ստերը բացահայտում են հենց իր թիմակիցները կամ անկախ պաշտոնյաները»։ Այս անգամ ժողովրդ օրաթերթը ներկայացնում է, թե ինչպես մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանի կողմից բացահայտվեց Փաշինյանի սուտը։ Մասնավորապես խոսքը արցախյան 44-օրյա պատերազմի հետևանքով անհետ կորած համարվող քաղաքացիների իրական թվի մասին է։ Այսպես 2021 թվականի օգոստոսի 26-ին Նիկոլ Փաշինյանն ԱԺ-ում հայտարել էր, որ պատերազմի հետևանքով 243 զինծառայողի գտնվելու վայրն անհայտ է։ Դրանից 6 ամիս անց 2022 թվականի փետրվարի 9-ին Փաշինյանը կրկին ԱԺ-ում հրապարակեց նոր տվյալներ, նշելով, որ 44-օրյա պատերազմից հետո Հայաստանն ունի 217 անհետ կորած։ Իսկ ահա Միփ Քրիստինե Գրիգորյանը 2022 թվականի սեպտեմբերի 8-ին ներկայացնելով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի 2020 թվականի օգոստոսին ներկայացրած տվյալները հայտնել է, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով 303 անձ Հայաստանից դեռևս անհետ կորած է համարվում։ Սա ևս մեկ անգամ փաստում է, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը թաքցնում է իրական տվյալները, իսկ անձամբ վարչապետը հերթական անգամ խաբել է ՀՀ հպարտ և արժանապատիվ քաղաքացիներին։
Հրապարակ օրաթերթը գրում է. Դեռևս 2018-ին սկսված հետապնդումները ՀԿԱ-ական Արմեն Աշոտյանի նկատմամբ մութ սենյակում սև կատու փնտրելու են նմանվում։ Նոյեմբերի 5-ին ընդդիմադիրների հանրահավաքի օրը հայտնի դարձավ, որ 2018 թվականին Երևանի բժշկական համալսարանում պետական վերահսկողության ծառայության կողմից արված ուսումնասիրությունները 4 տարի շարունակ իրավապահ տարբեր մարմիններում դեգերելուց հետո քրեական գործի հարուցման առիթ են դարձել, որի գլխավոր թիրախն Արմեն Աշոտյանն է։ Խոսքը վերաբերվում է 2015 թվականին բժշկական համալսարանի համար գույքի ձեռքբերման պրոցեսին։ Այդ ժամանակ բժշկական համալսարանի ռեկտորը հայտնի բժիշկ պրոֆեսոր Միքայել Նարիմանյանն է եղել, իսկ հոգեբարձությունների խորհրդի նախագահ Արմեն Աշոտյանը։ Նոյեմբերի 5-ին հայտնի դարձավ, որ 70-ամյա Նարիմանյանին հրավիրել են քնչական, հարցաքննել ու փորձել Աշոտյանի դեմ ցուցմունք գործել։ Սակայն ըստ հրապարակի տեղեկությունների վերջինիս պատմածները բավարար չեն եղել Աշոտյանին մեղադրանք առաջադրելու համար։ Ցուցմունքի փնտրտուքները շարունակվում են։ Հրապարակ թերթը գրում է. Նիկոլ Փաշինյանը ԿՊ վարչության կեղծված ընտրությունների վերահաշվարկից հետո նորդի վարչության անդրանիկ նիստին առաջարկել է. «Մենք ենք մեր սարերի մոտիվներով պատմել, թե ինչպես է ընթացել կեղծման պրոցեսը, սակայն ոչ ոք ծպտուն չի հանել»։ Փաշինյանն ասել է, որ վարչության կազմը փոխվում է։ Համբարձում Մաթևոսյանն ու Հայկ Կոնջորյանը դուրս են մնում, Արսեն Թորոսյանն ու Արմեն Փամբուխչյանը մտնում են, իսկ մնացածի մասին հետո կխոսեմ։ ԿՊ-ում կարծում են, որ Փաշինյանը պետք է հետամուտ լինի և բաժի ինտրակեղծարարների, ովքեր խաղացել են կուսակցության հեղինակության հետ։ Ոմանք վստահ են, որ ոչ մի ձուկ ու մուկ չի պլստալու։ Առաջին պատժվողը Տերդատ Սարգսյանն էր, ում կիրակի օրն ազատեցին ԿՊ աշխատակազմի ղեկավարի պաշտոնից, բայց նաև կասկածում են, որ կպատժվի գլխավոր մեղավորը Սուրեն Պապիկյանը, իսկ եթե նա չպատժվի, Արփի Դավոյանն ու մյուսներն էլ կպլստան։ Սակայն չպաժելը մի բան կնշանակի, որ Փաշինյանը կորցրել է լծակները և թիմում այլևս ավտարիտետ չէ, ինչ որ անձինք թռնում են նրա գլխից։ Հրապարակ թերթը գրում է. Հանրապետության հրապարակը հարակից շենքերով անցյալ տարի սկզբից մեր քաղաքի ճարտարապետական հպարտությունն է եղել, Թամանյանական Երևանի գլուխգործոցը։ Այսօր շենքերի մի մասն անգործության է մատնված և աստիճանաբար վթարային է դառնում։ Պետությունը կամ արդեն ազատվել է դրանցից, վաճառելով այս կամ այն մեծահարուստներին, կամ էլ ուզում է ազատվել։ Կենտրոնական փոստի շենքը, օրինակ, մի քանի անգամ է դրվել աճուրդի, բայց այդպես էլ գնորդ չի գտնվել։ Այն շարունակում է մնալ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հաշվարկին։